Tag, Hargeli Hair, Usov am Lavek, Gorch, Jebarovchek. Mein Motorlandseum Andrev, Gargut, Potorik, Jebies, Norischana Parin. Եվ որոշեցի նորից մտքերս սկսեմ ձեր հետ։ Ժորժ ջան, այսօր ինչ-որ երևույթ կա, որ արդեն իմ մոտ կացրածանք է առաջացնում, որ սենց բաներ մենք գալացող ժամանակ արդեն հաճախ ենք տեսնելու ու զգալու, դա այն երևույթն է, որ նա, որ իմունիտետ է ուզում, ասենք ինչ-որ մեկը պաշտպանություն է պետք, որ Հայաստանի օրինական ուժերը, ասենք ոստիկանությունը կամ դատական ուժերը չկարողանան նրան դատեն կամ նստեցնեն, մի հատ թազա բան է ստեղծվել, որ այդ մարդիկ ստանում են պաշտոն Արցախում։ Դե դա արդեն տեսել ենք, որ այդ Բալասանյանի առումով էդ իտենց հակու սղծրին գնաց, ասենք պաշտոնի եկա, բան եղավ։ Հիմա էլ Բադասյանին շատ լավ գիտենք, որ պատրաստում էր վարչապետին սպանել և հայտարարում էր դա, հիմա ընդեղ ինչ-որ պաշտոն է տվել, ու ես վստահ եմ, այս երևույթը շարունակվելու է, մենք սրանք տեսնելու ենք սենց բաներ, որ հաճախ է կատարվում, ասեմ ավելին, չզարմանաք, եթե Արցախը ինչ-որ կարգավիճակ ձեռք բերի, այսինքն ինչ-որ անկախ, ինչ-որ կարողանա Ռուսաստանի հետ, թե կուզ ինչ-որ բանանի, որ ինքը կառավարություն ունի ինքնուրույն, ու սկսեն այս բոլոր թալանչիների, որ հիմի դատվում են Քոչարյան, այնտեղ այդ Խաչատուրով, Մաչատուրով, Սեյրան, այդ Օհան Սեյրանյան, դրանց տանեն ինչ մի հատ պաշտոն տա, որ ասենք իմունիտետ տան, էլի, որ ասենք ինչ-որ դիվանագիտական պասպորտ են տան կամ ինչ-որ բան տան, որ ոչ մի տեղ չկարողանան, ծրան ասենք դատել են Հայաստանը, բայց չկարողանան ոչ մի բան անել, այդ մարդիկ նորմալ կյանք վարեն Արցախում։ Ասենք ինչ է կատարվում, այն լոզունգը, որ տարիներ չեն թույլատրել, որ ինչ մեկ Փաշինյան եկավ, ասաց Արցախ Հայաստանը և վերջ, հետո բոլոր են հները, ասեցի չէ, դա չի կարելի անելու, ես նորերն էլ այնտեղ դա չեն ուզում, դա ինչ-որ մի տեղ ստրախով կա էր իրաց համար, եթե ինչ-որ Հայաստանում մի բան այն չլինի, գնում են Արցախ ու ընդե ամեն հարցերը լուծվում է, ասենք Արցախում դառնում է ինչ-որ նախարար, դե ու արդեն նախարարի ոնց կարաս Հայաստանում տանես, դատես կամ ինչ-որ բան անես, կամ ասենք վերջի վարիանտ Հայաստան չի գա, կամ Արցախ Ռուսաստան աշխարհ, բայց Հայաստանը ասենք բան առանձին։ Իմ կարծիքով այս տենդենսը հիմա սարքում են, ու վստահ եմ, որ սրա գլխավորությունը նորից Ռոբերտ Քոչարյանի մոտ է, թե հիմա ինչքանով սա ռեալ բան է, այն բանով, որ կարողանա սարքեն, դա չգիտեմ, դա պիտի երևա, բայց իմ կարծիքով այդ ուղղության վրա է գնում, այսինքն այդ պառակտումը, որ միջև Փաշինյանի գալը եղելա, նրանք միշտ ժխտել են այդ միտքը, որ Արցախը Հայաստանը, թեկուզ Նագորնի Ղարաբաղը, չէ, որ 7 տարածները, որ մեջը չկար, միշտ կոմունիզմի սովետի ժամանակ էլ նրանք ավտոնոմնի են եղել, ասենք իրանք ունեցել են իրենց կառավարությունը առանցին բան, այդ տարածների առումով էլ նրանք չեն ասել, որ դա Հայաստան, ու դրանք չեն էլ ուզում, որ դա Հայաստան դառնա, հասկանում եք, ու պատճառներից մեկը ես վստահ եմ սա է, հիմա անպայման սա է, որ չեն էլ թողնի Հայաստանի մասը լինի, որովհետև Հայաստան եթե դառնա, ուրեմն Հայաստանի օրենսգիրքը, Հայաստանի օրենքները, Հայաստանի ղեկավարությունը ուղիղ ձևով արդեն այնտեղ կիշխի, ու այդ թալանչիներին, որոնք հիմա դատվում են, իհարկե այնտեղ էլ արդեն այնտեղ Արցախում էլ չեն կարող ապահով կյանք վարեն։ Հիմա այս մասով ես հույսով եմ ու կարծում եմ մեր պատկան մարմինները ու մեր վարչապետը այս հարցի մասշտուրջ տեղյակա գիտի, որ սենց բան են ուզում անեն, որհետև արդեն օրեցոր բացահայտ է դառնում, որ ասում է, եթե ինչ-որ մեծ կրիմինալ է սարել, քո վրա դատ կա,
գնա Արցախ, մի հատ քեզ գործ տան, համ Նիկոլ կքլնգես, համ էլ ընդ է մի հատ կարևոր գործի կլնես, քեզ էլ ոնց կդատենք, համ ասենք ինչ պիտի ասեն։ Բադասյանի առումով տեսան, դե ինչ որ պաշտոն էին տվել Արցախում։ Ցանկացած նորմալ երկրում, թեկուզ եվրոպական երկրում, եթե օրինակ ասենք Իսպանիայում մեկը դատական գործ կա վրեն, ասենք այդ սպանության բան, կյանքում իրաց, օրինակ Հոլանդիայում այդ մարդուն գործ չեն տա։ Ասենք սկզբուց դատը մի հատ տեսնենք, դու ով ես, ինչաց ես, իսկականից դու այդ մարդն ես, ասենք կրիմինալ չես, եթե պարզվի, որ ու տես չի, նոր կբերեն գործը կտա։ Բայց ընդ է ինչ ա կատարում, ու վրա ասենք իր ծանր հանցագործության հոդված կա, ու պտի հելը դատը լինի, բերում են ասենք պաշտոն են տալի։ Դա կարա մի բան նշանակի, որ իմունիտետ պաշտպանություն, ասենք Արցախը հիմա սենց կամած-կամած, որ գնա, Արցախը չի լինելու Հայաստանի այն սիրուն, կանանչ, լինելու է Հայաստանի այդ տյումորը, ոչ թե Արցախը ինքը, այլ այդ ղեկավարությունը, որ նստած է, լինելու է այդ խանգարիչ մասը, որ ամեն ինչում Հայաստանում խանգարելու է։ Հիմա թե սրա պատասխանը կամ սրա լուծումը ո՞նց է, ես դա չեմ ասի, որովհետև դա իմ կարծիքն է, չեմ ուզում շատ բաներ խառնեմ, բայց այս հարցով լուրջ պետք է զբաղվեն Հայաստանը։ Հասկանում եք, Ժորժ ջան, դուք մի հատ սենց մի հատ բան մտածեք, մի հատ օրինակ ասեմ, դուք արդեն ու լինելու է, հասկանում եք, ես այդ ճանապարհի մասին ասել եմ, խոսացել եմ, ինչ որ բաներ, որ լինում է, դեմը չես առնում, մեկ տեսնում եք ուրա տանում դա։ Դա տանելու է նրա, որ Հայաստանում ով ինչ կրիմինալ մեծ բան անի, դե ու չեմ բնում փակում, ասում եք գնա տունը սպասի, արա Հայաստանից տեղ չտաս, գնալու է Արցախ, դե բաց է, չէ ասենք, այնքանով է բաց, որ կարող են անցկացնել բան անել։ Այդ ալու անդե մի հատ սիրուն պաշտոն տան ու Արցախում իր համար ընդ է մնա, ասենք 20 տարի ստե Հայաստան դատ է, բայց ինքը իր կյանքը դեռ շարունակի։ Մեր դե մի հատ էլ լավ աերոպորտ են հեսա տեղադրում ընդ է, ասենք էլ հայա բացի Հայաստանից աշխարհի ցանկացած տեղ կարա գնա գա։ Հասկանում եք ինչա կատարվում։ Էսի, եմ որ ասում այ երկրորդ վարիանտ Ռոբիկի ստրախովկենա, որ է դատից հետո թռնի, որ ասենք պատկերացրեն, չկարացավ ընենց անի, որ չդատեն, հազար ու մի բան փորձում ա, չէ, դատը խանգարի, դատը ասենք շահի, փորձում ա ընտրություններին մասնակցի, դե որ ասենք բան լինի, ասենք վարչապետ իրանելով պտի դատի, պատկերացրեն, մեկ ասենք էձ մի հատ է ստրախովկենից մեկն էլ ենա, որ Արցախը ինքնուրույն ինչ-որ կարգավիճակ ունենա, դե ամնակարը մեկ է տեսա ռուսերը տվին, էլի, նրանք էլ ասենք էդ խաղերը իրանք հասկանում են, չէ, իրացից ձեռը տալի հետ են անում, կարողա ձեռը տալ ու դեցել անեն, ու ասենք էդ կարգավիճակով Արցախի ղեկավարությունը օրինական, ասենք Արցախի ավտոնոմնայա այդ ռեսպուբլիկա ոնց որ եղել ա նորից լինի, ու նրանք ասենք գիտեք ինչ կա, Բադասյանը նա կրիմինալ չի, Բադասյանը նա ասենք ես ինչ նախարարության, ասենք նախարարա կամ նախարարի օգնակարա, ու ասենք մի հատ էլ մեդալ տան, մի հատ էլ բան անեն, էլի, մաքրեն էդ սա Հայաստանից ինչ եկելա, ու ասենք դառնա մի հատ սիրուն չոտկի սիմպատիշտի տղան, ասած ասում։ Հիմա այս վարվելաձևը, դա մենք արդեն տեսել ենք, բայց իհարկե թշնամու մոտ, Ժորժ ջան, մեքենայի մեջ է, բայց կփորձեմ կարդամ, Վարսիկ ասում է, բայց դեպքում մեր փողը խի է գնում այնտեղ, իսկ մեր ժորթը կարիքի մեջ։ Դե Վարսիկ ջան, տես, մենք տեսնում ենք Արցախը որպես Հայաստան, ես ինքս տեսնում եմ Հայաստան, ես դու չեմ տեսնում, ասենք Արցախը մի հատ ուրիշ երկրի կազմում կամ ինքնուրույն էլ, ասենք ինքը շատ փոքր ու թույլ է, որ ինքնուրույն լինի, Ռուսաստանի ստրախովկեն էլ չի կարելի, մենակ կարա այն ժառանգ, որ ինքը մտնի Ռուսաստան, բայց դա դառնում արդեն Ռուսաստան, Հայաստանի հետ ի՞նչ կապ ունի։ Ես տեսնում եմ Արցախը որպես Հայաստան, ու շատերն են այդպես տեսնում, արցախցիներին ես տեսնում եմ իմ քույրերը, ախպերը, ոնց որ ասենք նոյեմբերի արցի, ասենք երևանցի, արցախցի, գյումրեցի, ասենք դու սաղ այն, այդպես եմ ես տեսնում, ու այդ մտածելակերպով մենք մեր երկիրը սարքում ենք, մեր Արցախը սարքում ենք, գումար ենք ուղարկում, ամեն ինչ անում ենք, դա մեկ, դա մտածելակերպը, դա էլ մենք ձգտում ենք դրան։ Երկրորդը հարցը այն է, որ ներսում, ասենք այդ ղեկավարության մեջ, որովհետև հիմա նորից բռնազավթում է տեղի ունենում,
Այդ երկրում նորից հները հետ են գալի, այդ այդ մեր երկրի այդ մասում Արցախում հները ուժ են վերցնում, հասկանում եք, թափ են ավակում կամաց կամաց։ Ու մենք ամեն ինչ ուզում ենք անենք, որ նա լինի Հայաստան, ու նրանք ամեն ինչ ուզանելու են, որ չլինի Հայաստան։ Հենց էտա պրոբլեմը։ Այդ ճանապարհն էլ որ գնում ենք, այդտեղ մի մոմենտ գալու է, որ Հայաստանի ժողովուրդը հենց այդ հարցը որ տվեցիր, դու կարող ես մի հատ դու ես, կարող ես 10 հոգի, 100 հոգի, բայց 100 հազարավոր մարդ հենելու է ասի, բալավ, այդ փողերը ինչի են ուղարկում այնտեղ։ Իտոգում դա մեզ ձեր չի տալի ոչ արցախցիներին, այն մաքուր արցախցին հասարակ ժողովրդին, ոչ մեզ, ոչ մեկին, բայց հայի համար լավ բան չի, որ այդպես պարակտում լինի։ Բայց նրանք, որ ուզում են իրանց թալան ու իրանց կյանքը փրկեն, դրանել են դրանք պատրաստ, հասկանում եք։ Դες ես հիմա տեսել եմ, այսօր տեսա, որ քրեական գործերը հարուցվում են բանակի այդ զինվորների, սպաների, բարձրաստիճան սպաների բանի այնտեղ։ Դե բնական բան է, պատկերացնում եք, ես ասել եմ, ես գծիկը բացվում է, մենք հասկանալու ենք, որ հրամանատարն է փախել, ով է հելե գնացի ասել, օղերը ծախած է, դիրքը թողեք, ինչ եք, հասկանում եք։ Դրանից ավելի դավաճանություն, ասենք, չես կարող արդեն բանած։ Դες բաները եղել է, հիմա մնում է կամաց կամաց իմանանք ով, բռնենք դատենք։ Բայց սրա դիմաց, ասում եմ, մեխանիզմ են սրանք մշակել։ Այս թալանչիները մեխանիզմ են մշակել, ստրախովկա է, պլան B։ Պլան B-ն է նա, որ Արցախ, փրկությունը Արցախ։ Այսինքն Հայաստանում դատված, Արցախում ինչ-որ բարձր պաշտոնյա։ Ու պրոբլեմները դες լուծ են, հասկանում եք։ Այս բանը, այս ձևը, ասենք, այս ձևը, որ սենց դատել, բայց ուրը տանել ուրիշ տեղ, ասենք, պարգևատրել, բան մենք էսի տեսել ենք։ Ցավոք սրտում մենք դա տեսել ենք թուրքերի կողմից, ադրբեջանցիների կողմից։ Հիշում եք, որ Հունգարիայում այդ անասունը, որ այն հայ սպային սպանեց, կացինով գիշերը քնաստեղը սպանեց, տարան նստեցին, հետո ինչ արեց Ադրբեջան, ասես տվեք թե իմոտ նստի, տարան այնտեղ մեդալ տվեց, տուն տվեց, ավտո տվեց, հիմա էլ այնտեղ ազգային հերոս է։ Նույն սիստեմը էս թուրքական, էս մոգոնածը, հիմա Արցախում են անում, ու անելու են դա։ Հայաստանում դատված, կամ ասենք համարյա դատված, որ դատելի, դաղես կշվսնեն կտանեն, ասենք կսլսնեն կտանեն Արցախ, ու դե մի հատ հավեսի մի հատ տուն կտան, դե լեկը տեսել են, չէ, դղյակները, բաները, սարք են, մի հատ էլ կտան, ու մի հատ էլ պաշտո կտան, մի հատ էլ դիվանագիտական պասպորտ, ու վսյո, իրան արդեն Հայաստանում էլ չեն կարա ձեռք տան։ Անից կսրեն, ասենք, անից կսարքեն, որ սենց կլինի։ Պետքա քայլեր ձեռնարկել, Հայաստանի կողմից պետքա արվի։ Հիմա նրանք օգտվում են այս խառը իրավիճակից, որովհետև խառնա համ Հայաստանում, խառնա համ Հայաստանից դուրս։ Դե մենք գիտենք, թուրքերն ու ադրբեջանցին 10,000-անոց զորքը բերել են, կայնացրել են Հայաստանի, ոչ թե Արցախի, Հայաստանի սահմանին արդեն 100-ավոր տանկեր բերել կայնացրել են այդ խողովակները դեպի սրած, դեպի Հայաստան, ու զորավարժություններ են անում։ Իհարկե Հայաստանն էլ է զորավարժություն անում, պատասխան պետք է գնա, չէ՞, ասենք, պատրաստություն լինի։ Դե բոլորս հասկանում ենք, որ կարող է ցուցադրականա, կարող է եւ իսկական պատրաստ լինի։ Դրա համար պետության ղեկավարության այս սրտացավ գեներալների բանը գլուխը խառնա, սրանք էս ընթացքում էսի սղստում են այդ ումա։ Հենց որ իմ կանխատեսումը սենց է, եթե սրա դեմը չառանք, չեղավ, սա է լինելու բանը, որ Հայաստան ու Արցախը վերջնակապարապես իրարից կկիսվեն ու ժողովուրդն էլ արդեն կպարակտվեն։ Լինելու է սենց, արցախցիներին ասեցի, ոչ միայն արցախցիներին, նրանք ովքեր որ Հայաստանում ասենք ինչ-որ ծանր հանցագործություն են անում, պիտի դատվեն, դատի ժամանակ կամ դատից առաջ կամ դատից նույնիսկ հետո կգնան ու կտանեն Արցախ ու միացին ու պաշտոն կգան, կտան ու կփակեն, կգնան։ Ու դրա հետևանքները պառակտումն է, որպես երկիր, որպես մաս կառանձնանա Արցախը, արցախցի կսկսեն հայերի, Հայաստանի հայերին ատել, Հայաստանի հայերը կսկսեն Արցախին ատել, ու այդ ատելության ընթացքում այս թալանչիները իրենց կաշին կփրկեն։ Ինչ անի Նիկոլը, եթե իրենք այդպես են ուզում։ Վարսիկ ջան,
Նիկոլի, ես չեմ ասում Նիկոլը չի ուզում, ուզում է, բայց Նիկոլը մեր վարչապետն է, չէ՞, պաշտոնին նստած է, այդ մարդը պարտավոր է այս հարցը լուծի, հասկանում ես, Ժորժան, հասկանում եք, եթե այդ կարգավիճակում է, եթե ինքը այդ ասել է, ես ժողովրդի վարչապետն եմ, ուրեմն այդ ծանր քաշը ինքը պիտի տանի, այդ խաչը, ծանր խաչը ինքը պիտի տանի, ու մենք չենք կարա ասենք, այ ինքը չի կարա, մեղկա այդ մարդը, չէ, դες բան չկա, վարչապետն է, մենք սատարում ենք նրան, մենք սիրում, հարգում ենք նրան, բայց ինքը ընտրել է այդ ճանապարհը, որին մենք, որի համար շատ շնորհակալ ենք իրան, ու ինքը պիտի այդ հարցերը լուծի, դες բան չկա, որ վարչապետը մեղկա, ուրեմն չլուծի, դες բան չկա, վարչապետը պիտի լուծի, չլինի Փաշինյանը, լինի Կոկոլը, լինի Պուտինը, լինի Եսիմով, եթե մեր վարչապետ ենք ընտրել, ու ինքը ասել է այդ գործը կանը, պիտի գործը վիզա առը, պիտի անի։ Ես ուղղակի այս մասը ասում եմ, ես հույսով եմ ու հավատում եմ, որ մեր պատկան մարմինները, մեր վարչապետը տեղյական դա ինչա կատարում, այս բաները, որ ես ասում եմ, հասկանում եք, ես չեմ մտածում, որ ես աշխարհամնախելացի մարդ եմ, նոր ես ջոգեցի, ոչ մեկ չի ջոգի, ուղղակի մտքերս եմ ձեր հետ կիսում, ուղղակի որոշ բաներ շատ հստակ է, հասկանում եք, եթե ես տեսնում եմ, որ այդ թալանիշները, 10 պլյուսի մասին չի խոսքը, ստեմյատ են մեզ թալանիշները, որ մեզ փողեր են թալանայի, բան ասենք պատերազմի ժամանակ մեծ հանցագործություն, դավաճանություն են արել, դրանք ստրախովք են ստեղծում, Արցախում, դե Հայաստանում չեն կարա, Հայաստանում փորձեցին հազար ու մի բան, բացի եկեղեցու, հայ եկեղեցու պարագլուխներից, որը նորից պիտի մաքրվի, բոլոր պարագլուխների խմբերում, այդ տարբեր տեղեր, բանակը, ոստիկացում, արդեն Խիմչիսկա է, այդու մաքրությունը գնում է, ու ես համոզված եմ, որ այսքանից հետո այդ հայկական եկեղեցու պարագլուխները, դրանք ամենա բարձրն է, դրա համար էլ միջև վերջ, եթե վերջի մաքրումը լինելու է այդ հայոց եկեղեցունը, բայց սկզբում նրանք պետք է արվի, դրանք ասենք արվի, նոր գլուխը կկտրվի, դա այդ Գարեգին Բերնա, այդ օֆշորները, այդ բետլիները, բրլիանտները, Սրախովկեք այդ թալանչիների համար, այդ էլ տենց, Ժորժան, ուղղակի պետք է ուշադիր լինենք, ես նորից եմ ասում, հորդորում եմ ղեկավարությանը ուշադիր եղեք, այս մասով կարող է, այնպես բան էլ կա, չէ Ժորժան, որ ասենք լուծում չկա ինչ-որ հարցի, հասկանում եք, դա էլ է հնարավոր, որ լուծում չկա, ասենք էսա, այն որ ասում է, you take it or you leave it, էս է վիճակը, բայց գոնը պիտի իմանան, որ սենց բան կա, ու սա հստակ ինֆորմացիա է, որովհետև մեկին գումարած մեկ երկուս է անում, որ տեսնում ես այդ քայլերը, արդեն հասկանում ես ինչի ինչուց է, Արցախցիկ, Վարսիկ ջան, դու ասում ես Արցախցիկ անկախ են ուզում, դե չէ, այսինքն չես ասում Արցախցին, ասում եք իրենք, բայց իրենք ովքեր են, հասկանում ես, ես Արցախցիների հետ որ խոսում եմ, ոչ մի Արցախցի չի ուզում անկախ լինի, ուզում է Հայաստան լինի, նրանք երազում են Հայաստան լինեն, մի ղեկավարություն, մի կառավարություն, միասնական լինենք, բայց այդ էլիտան են հին թալաչիները, որ նորից ուժի են ընդեղ գալի, չէ՞ կամաց-կամաց, դες Բադասյանին դրին ընդեղ, կտանեն Խաչատուրովին, Ռոբիկին, բանը կտանեն պաշտոններ, կտան ու կսկսեն նորից այդ կլանը արդեն ընդեզ զարգացնեն ու Հայաստանում խառնեն, դրա համար ասում եմ, Արցախցիները մաքուր ժողովուրդը, հասարակ ժողովուրդը, ոչ թե ցուտի էլիտայի մասին է խոսքը, նրանք լավ ժողովուրդ են, նրանք ասենք Հայաստանի նման, նրանց էլ են գրբել, հասկանում եք, նրանք էլ չեն ուզում ասենք վածևով ապրեն, նրանք էլ են ուզում ազատ երկիր, իրանք ընտրեն իրանց ղեկավարների բանին, հասկանում եք, նրանք ուզում են Հայաստան լինել, երազել են նրանք տարիներ, բայց չեն թողում, ու այդ սիտուացիան կարող է լուծում չունենա, այսինքն այս վիճակում ասեցի, ներքի թուրքը ընդեղ դրսի թուրքը սահմանին շատ ծանր վիճակ ասենք, կարող է սենց մնա ու այդ ընթացքում սրանք սլացնեն, հիմա սենց հարց կա, ձեր համար ինչ ամեր ավելի կարևոր, Հայաստանը փրկել թուրքից, դրսի թուրքից, թե դու Քոչարյանին դատել է, երկու չարիքից ամնա լավագույնը պետք է ընտրվի, իմ կարծիքով էլի Փաշինյանը կընտրի դրսի թուրքի դիմաց, պարզա, չենք թողելու գան մեզ մորթեն, բայց դա նշանակում է, որ եթե ընտրա այդ պաշտպանը, ասենք քո 99% քո ուժերը, էներգիան, զորքդ ամենը դրսի թուրքի դեմ է պաշտպանվում, ներքի թուրքը ստե օգտվում է, ու նրանք, Ժորժան, ես էս էլ կասեմ, տեսեք, այդ ներքի թուրքերը, այդ թալանչիները, դրանք ախր դուք չեք ուզում է բան անել, դրանք
հերմեր չունեն, դրանք կրոն չունեն, դրանք ազգություն չունեն, հասկանում եք, դրանց փողն է, դրանց սրբությունը, դրանք բոլորիս էլ նրմես կծախեն, հեսա պատերազմի հետ կրիտկը թող բացվի, եթե լսեք, ասում եմ, ես չեմ զարմանա, եթե լսեք, որ հայոց զորքից ինչ-որ հրամանատար, հրամանատավեր կոորդինատորով խփել են մեր տղեկին, չզարմանաք, որովհետև այդպես բաներ եմ ես սպասում, կամ ասենք, որ այդ իմացել են, որ տղեկին ուղարկեն, այնտեղ կբռնեն, կսպանեն ու ուղարկել են, ցեկրետել եմ սպասում, որ կապացուցվի այդպես բաներ կա, որովհետև ներքին թուր, ներքին թուրքը, դա հազար անգամ ավելի վտանգավոր ու ավելի պիղծ է, քան սա դրսի թուրքը, դրսի թուրքը, որ գալիս է, սենց ասեմ, այդ թուրքերի մեջ, դրսի թուրքի զինվորների մեջ, կասենք հասարակ մարդիկ, չէ կա լավ մարդ էլ կա, որ ասենք, կարող է մեկին հային բռնի գերի, բայց այնի ասի իս թող, բան ու թողի այդ մարդը, դա ինդիվիդուալ լավ մարդիկ կարող ալնեն, բայց ներքի թուրքի մեջ չկա տես բան, ներսի թուրքը 100%, 100-ից 100-ը դրանք վատ են, դրա համար է ներսի թուրք կոչվում, հասկանում եք, դրանք ծախում են, իր ամեն սրբություն չկա, փող, երկիրը թալանել են, մենք հիմա գալիս ենք, խոսում ենք, ասում ենք պատերազմը ինչի, մենք պարտվեցինք, մեր զենքը 80-ական, մի հատ պատճառ կա, որ պարտվել ենք, գլխավոր պատճառ, այն, որ ասում են 99% դա, որովհետև երկիրը թալանած է եղել, դրա համար ենք պարտվել, զենքը աշխատել, հա, զենքը չի աշխատել, կամ Փաշինյանը դեպ պետի մարտաներ, այս գեներալը, այմար դուք թալանած սրտից գեներալներով, ասենք, բանակը, որ բանակի հաշվին չի, սպասում ենք, մեզ է ախապում են, ես էլ այնց հավեսով նստա սպասում ես է գետան կասնենք բակում, մեզ է ինչ բանակ, ինչ բան, բոլորս ենք մեղավոր, բոլորիս ուղեղը չի աշխատել, որ ոնց կարա մեր բանակը լավնի, եթե բանակը 30 տարի թալանվել է, 30 տարի թալանել են մեզ, ու իմ նման մարդը, ես էլ եմ ասում, ուղեղի պրոբլեմ կար այդ մոմենտի մոտ, որտեղ ես իսկականից հավատում էի մեր բանակը ուժեղ էր, մեկն էլ ինձ ասել բանակ ուժեղ չի, ասես ինչ ես ասում, Նորդ Կորեա, Ամերիկա, մեկ է Հայաստան, աշխարհամնա, Իսրայել, Նորդ Կորեա, մեկ է Հայաստան, դա չէ թղթի վրա գրած, ամնա ուժեղ փոքր երկրները, որ լավ պաշտպանված են, բայց պարզվում է ինչ պաշտպանված, աղբ, զենքերը չի կրակում, գեներալները գեներալը իրաց տեղում չեն, բերե այդպես կլանով հորողբոր տղա, աղբոր տղասկի չգիտեն ոնց հրպիստալը կրակեն, բերե դրել են ինչ պաշտոնի, մի խոսքով այդ կծիկները կբացվի, այդ թալանչիների բաներն են մեծ ձկներին, սենց ասեմ, սրանք փորձեն սղսնեն Արցախ, ունդե կարգավիճակ տան սրանց, կարգավիճակ կտան ու սրանով այս հարցերը կփակեն, որովհետև նրանք օգտվում են վիճակից, որ դրսի թուրքը շատ վատ ձևով մեր վզին կախված է, ու ասեմ ավելին, սրանք եթե պետք ազգան, կհորդորեն ու կօգնեն դրսի թրքին, թուրքին, որ նա ավելի ուժեղ հարվածի, այնքան որ Փաշինյանը գնա, որովհետև Փաշինյանը այն գարանտիան է բոլորիս համար, հասկանում եք, ու իրանց համար էլ, որ իրանք նստելու են, որ իրաց թալանը չեն մարսելու, ու նրանք ամեն ինչի ընդունակեն, որ անեն, որ Փաշինյանին հեռացնեն, տեսնեք ժողովուրդ ջան, նրանք չեն ասում ղեկավարությունը գնա, չեն ասում իմ քայլը գնա, չեն ասում Արարատ Միրզոյանը գնա, նրանք մի բան են ասում, ասում են Առանց Նիկոլ Հայաստան, այդ 17 պլյուսը, նրանք գոռում են Նիկոլ պետք գնա, Նիկոլ գնա, ասենք Նիկոլի տղեն գա, կարող ասեն հա, Արարատ Միրզոյանը, որ Նիկոլի երկրորդ, իրանց հետո երկրորդ մարդը գա, կամ Ալեն Սիմոնյան, կասեն հա, այդքան բան չեն ասում, այս Նիկոլ չէ, Նիկոլը պետք գնա, ու ես ասեմ, Նիկոլը հենց է գարանտիան է, նրա գարանտիան է, որ սրանք այդ փողերը սրանց ձեռից առնելու են ու սրանց դատելու են, հասկանում են, ու դա է պատճառը, որ սրանք այս ձևով են վարվում ու այս ձևով են խոսում բանալու, Դավ ժողովուրդ ջան, այս Արցախի կարգավիճակը ու այս հանցագործներին ընդեղ սղսնելու միտքը հիշեք, եթե սրա դեմը չառնի, ես մի քանի ամիս հետո ձեր հետ այս նույն թեմայով խոսալու եմ, կարող ավելի շուտ ու նույն ձևի բան ենք հաբացայտելու միասին, բայց տեսակ, ասենք ես ինչը թա, հանցագործեր ազգի դավաճաներ տարան ընդես ինչ պաշտումը տվեն, Ալիևի ստիլն է, էլի, իրանք վերցրել են, ասենք այդ մարդասպանին Հունգարիայից տանի, ասենք Ադրբեջանն այդ
լավ կարգավիճակ կա, լավ տղու, ու տենց են անում հիմա, էտի էտ մասով, եզրապակ եմ, միատ ուրիշ բան, ասեցի ժորջան, Ադրբեջանը հավակելա Թուրքիա էտ մեծ կուտակումներ, 10,000 զոր, Հայաստանի սահմաններում, ոչ թե Արցախի, Հայաստանի սահման արդեն, էդի դետ 7 տարածները արդեն կարգավիճակը Ադրբեջանը, բերել ատեղ, էդ խողովակները տանգերի ուղելը Հայաստանին ու զորավարժությունները անում։ Իհարկե պատասխանը Հայաստանի տեղինա, Հայաստանն էլա զորավարժություն անում շատ մեծ մասշտաբով ու այստեղ շատ կարևոր է, ժորջան, տեսեք պատերազմի ժամանակ, այս պատերազմից հետո էլ մինչև օրս ռազմական գործիչները, զինվորները, թեկուզ հարազատները, բարեկամները, սահմանամերձ տեղերում ապրողները չեն հետևում այս օրենքը, բայց խստորեն հորդորում եմ ձեզ, լսեք ու արեք, հանկարծ ֆոտո, վիդեո չեք անում մեր զինվորներին այդ վարժությունների ժամանակ, մեր զրահատեխնիկան կներեք ժորջան զանգը, մեր զրահատեխնիկան չեք նկարահանում, չեք համացանցում տեղադրում, ժորջան, մենք պիտի հասկանանք, հասկանում ենք, պատերազմը, հիմա էլ պատերազմը կա, հրադադարա, չէ, ասենք պաուզա են տվել, չեն վերջացրել, չեն ստորագրել, կապիտուլացիա չի եղել, որ հրադադարա, ասենք կարողա վաղը սկսի, մենք իրավունք չունենք մեր պոզիցիաներից ոչ մի վիդեո նկարենք, ոչ մի ֆոտո անենք, ասենք համացանց կամ իրար ուղարկենք, մարդկանց համացանց չեմ ծում ուղարկում անգերոջ, այսինքն 15 րոպե երկու 1000 հոգի ունի, կսում են Telegram-ով բանով ծխում են վար գոնզո, եսի մի ինչ, ասենք կսում են տարածում են աշխարհով Թուրքիայում, ասենք ստե մի բան նկարվա 5 րոպե հետո Ադրբեջան ունեն իրան, մի տարածեք այդպես բաներ, նյութեն էլ մի տարածեք, այսօր նայում եմ մի հատ խելքից թույլ ազնավորություն, դրոշակա գցել Հայաստանի, որի կեսը Ադրբեջանը սարկած ու ասում է, դենաս ինչ է այս, որ ադրբեջանցիները էսի հին շատ տարածում են այս նկարը, երևի մի բան կա, խելքից թույլ ես դրանից ա, որ դու էլ վերջում տարածում ես, ադրբեջանցիները չի անանում, մի 10 ադրբեջանցի կամ ասենք խելացի արեք գցել հայերի մեջ ու հայերը տարածում են այդ կարտեզը ու պանիկա են տարածում, որ այս ադրբեջանցիները մտնելու են Հայաստանի կեսը վերցնեն, հասկանում եք, մի արեք դրան այդպես բան, զերծ մնացեք, զերծ մնացեք, վիդեո, ֆոտո, զրահատեխնիկա, զինվորներին մի նկարեք դեմքները կամ ինչ են անում, ինչ կարևոր է, հիշում եք այն զինվորը, որ նկարել էր, որ վրանը ցուրտ է, վրանը ստանում է, բան անում, դուք հասկանում եք, որ ցանկացած երկրում այդ զինվորին շատ մեծ դատով ձևով կդատե, գաղտնիկները բանակի են բանի նման են, ժուրնալիստները մտել են այդ զինվորական այդ ծառայողների այդ բազան բանի մեջ, նկարում են, միատել են բարձրաստիճան այդ զինվորական, ասում են դուրս եկեք, միատել հետը կռիվ են անում, ասում են բարա դեմոկրատիա չկա, գժվել եք արա դու, պատերազմի ժամանակա չեք հասկանում, որ հիմի պատերազմա, հա հրադադարա հասկացանք, չեն կրակում, բայց կարող են մի րոպե հետո սկսեն կրակել, ու այդ ալիևներից բանից նրանցից հեռու չի, հասկանում եք, նրանք ինչ խախտել օրենք կար աշխարհի մակարդակով, թեկուզ հյումանիտար ձևով, թեկուզ մարդկայինով, թեկուզ օրենքներով, ինչ կար այդ պատերազմի ժամանակ նրանք խախտել են, տերորիստներով, քիմիական զենքերով, մնում էր մի հատ ատոմային զենք բերենք ցին մեր վրա, այդ լիստը արդեն կպրծներ, այսինքն նրանցից հեռու չի, որ արձակվեն կամ մտնեն մորթեն, դա միասին ինչ անեն, ու այդ նկարները, վիդյոները, որ դուք ուղարկում եք, կամ այդ քարտեզները, որ տարածում եք պանիկայի կանում, դուք Ադրբեջանի ոչ թե մի քիչ եք օգնում, դուք լիովին օգնում եք Ադրբեջանին, մի արեք դա, ժորժան, շատ բան չանեմ էմոցիայով, այդ զորավարժությունները մարդի 16-ից 20-ը լինելու են, չեք նկարում, ոչ մի նկարեք, ոչ թե ասեք նկարեմ իմ համար, չեմ ուղարկում, ոչ, մի նկարեք, ֆոտո չեք անում, եթե տեսնում եք, ողջում եք մեր զինվորներին, դուք տվեք, բան չունեմ ասելու, ապրեք, աստված ձեզ երկար կյանք տա, չնկարեք, չտարածեք, խնդրում եմ ձեզ, որովհետև էսի խնդրանքեր և հորդորանքեր
մի բան էլ խնդրեմ, ժորժ ջան, ես էլ հիշեցի, ես ձեզ շատ եմ խնդրում, իմ հետևորդն եմ, նրանք, որ հետևորդ են, տարբեր տեսակի մարդիկ կա, բոլորս տարբեր ենք, բայց մի բան խնդրեմ, իմ լայֆերի տակ, ես որ մտնում խոսում եմ, քֆուր մի գրեք, մեկ-մեկ ճիշտ է, իմ հետևորդները բոլորն էլ շատ բարեկեցիկ ու շնորհքին մարդիկ են, բայց մեկ-մեկ տեսնում եմ, ասենք ազերբայջանցիներին, թե դուք քֆուր եք տալի Ալիևին, 17 պլյուսին, խնդրում եմ քֆուր մի գրեք, ասել եմ, եթե ինչ-որ ուզում եք ուշուս տակ, գրեք քֆուր, քվուրը, եթե շատ ջղայնացած եք, գրեք մեծ քֆուր, բայց այդ էլաստիկ, պլաստիկ, այդ մանրամասն, թե իր մամայի, որ մասը ինչ բան խնդրում եմ ձեզ, ժորժ ջան, ուշը քֆուր տալը, դուք ինչ չեք զարմացնում, կամ ասենք ձեզ չեք բարձրացնում, մի գրեք, այդ էլ ըտենց, թուրքերի առումով, ժորժ ջան, ես ասել եմ, բալանիկը ռուսերի ձեռքում է, եթե ասենք ազերբայջանցի, եթե ռուսը չուզենա, որ ազերբայջանցին հարցակվի, կամ թեկուս թուրքը, նա այդքան չկա, որ հարցակվի, դրա համար մեր շարժուձևը դեպի Ռուսաստան շատ ազգուշ պիտի լինի, տեսեք, ես այնօրը ասեցի, որ թուրքը, ռուսը մեր բարեկամն է, ու հետո ասեցի, ինչպես Ֆրանսիան, ինչպես Մոզամբիկը, ինչպես ստեստը, ես հիմա ավելի բառացի բացատրեմ, հասկանում եք, եթե ես մտնեմ հիմա ասեմ, ռուսը վատ է, դա մենակ վատ կարող է անդրադառնա մեր վրա, մեր ազգի համար, մենք դա պիտի հասկանանք, մենք ուզենք չուզենք, մենք ռուսի թաթերի արանքում ենք գտնվում, հասկանում եք դա, ես ինչքան էլ ռուսին չսիրեմ, ես երբեք չեմ մտնի համացած ու ուշուս տամ ռուսին կամ վատ բաներ ասեմ, ըմբռնումով պետք է մոտիկանալ, մենք պետք է ասենք ըմբռնումով, մեր պոզիցիա պահենք, դա ճիշտ է, բայց չի կարելի այդ մեծ ուժերի հետ ասենք այդպես սրվել, այդ ձևի դեմը կայնել, կանգնել, լսեք, հիմա Փաշինյանը խոսացել է Պուտինի հետ, դե խոսացել են էլ այդ ճանապարհների մասին, բանեն շատ ճիշտ ձևով, ամ ոնց որ պետք է արվում է, այն խումբը, որոնք ֆալիկանց, այսինքն 100% դեմ են Ռուսաստանին ու այդպես էլ արտահայտում են, դուք դրանով, այդ արտահայտմամբ, դուք օգուտ չեք տալի Հայաստանին, ես այդ միտքը հասկանում եմ, ես հարգում եմ ձեր կարծիքը, որովհետև շատ ճշտություններ կա, ես շատ լավ տեղյակ եմ, ասենք այդ Քեմալ Լենին պայմանագրից, այս նոր Արցախում ինչ էլ կատարվել է թուրքի ու ռուսի ձեռ-ձեռ բռնած արածներից, բայց միաժամանակ ես հասկանում եմ, որ չի կարելի այն մարդու ձեռը, որ բալանիկ կա ու մեզնից կախումը իրա շատ ավելի փոքր տասնել մերը նրանից, չի կարելի նրան բզով ծակել, նա պետք լի մի հատ կչապալախի մեզ, հասկանում եք, ու մենք անզոր ենք, ըմբռնումով, դիպլոմատիկ ձևով, նույնը վերաբերվում է Փաշինյանի բանով, որ ասում են այնօրը մեկը գրել էր, որ Ալիևը քֆուր տվեց Փաշինյանին, ես ասեց, ես անցեց ու ասենք մի 20 հատ բան գրած, մա Փաշինյանը ոչ մի բան չասեցի, հասկանում եք, որ պատճառ կա, որ չի ասում Փաշինյանը, ու պատճառը նրանից չի, որ վախենում է, Փաշինյանից դուխով մարդ չկա Հայաստանում, աշխարհը մատրից վրա կա աշխարհ, կամ վախենում է, կամ ինչ-որ բան չի, ուղղակի պատճառ կա, հասկանում եք, մեկ են պոզիցիայում չենք, որ ելնենք նորից կռիվանենք Ադրբեջանի հետ, կամ ինչ-որ ռուսի դիմաց ինչ-որ բաներ անենք, դա ըմբռնել է պետք, հասկանել է պետք, ժորժ ջան, ուրեմն խնդրում եմ, հորդորում եմ, չնկարեք, վիդեոներ չանեք, ընդհանրապես բանակին թողեք որպես բանակ, բանակին պահում է դիսցիպլինան, այսինքն նա ով ինչ ուզի անի, տես բան չկա, բանակում անում են նա ինչ որ պետք է, ինչ որ պետք չի չեն անում, դա է տարբերությունը բանակի և ասենք ֆերմայի կամ ինչ-որ ռեստորանի, հասկանում եք, որով ինչ ուզի անի, բանակայինը, նա բանակայինի կյանք հավարում, դա էլ են բացատրել, բաները, ուսադիրները, որ դրած է, նա չի կարա դուրս գա ինչ ուզի խոսա, հակապետական, եսի միջ, նա զինվորական է, զինվորական է, մի հատ շատ դժվար կյանք է, զինվորականի կյանքը, չոր կյանք է, պածելու ասած ռուսը, ու տենց էլ պետի լինի, թե չէ բանակ չի լինի, լավ ժորժ ջան, այս մասն ասեց, նորից
զանգում էին ինձ, ինձ շուշուտ են զանգում, էլի Ժորժյան, մի քիչ մարդիկ եթե խոսալու բան ունեն կամ պատմելու զանգում են, խոսում են, դրա համար մեկ-մեկ ընթատվում է։ Լավ, ես էլ ասենք այդ բանակի առումով չեմ երկարացնի, միտքս պարզ է, բոլորս պիտի ամեն ինչ անենք, որ մեր ազգի ու մեր երկրի համար լավ լինի։ Եթե նենց բան կա, որ պիտի չանենք, որ լավ լինի ազգի համար, ուրեմն պիտի չանենք, ասենք ակցիա, եթե դնում եք զինվորները շահակայլում են բան, նայեք, ողջունեք, դուխ տվեք, բայց մի նկարեք։ Այդ բանը, այս պատերազմի այս գծիկը, որ բացվում է, կամաց-կամաց մենք կհասկանանք, որ մեր պարտության, ոչ թե պարտության, այլ մեր երիտասարդների մահանալու պատճառներից մեկն էլ հենց այդ մոբիլային սարքավորումների օգտագործումն էր, կամ այդ հայտնի հերոսը, չէ, որ ասում է տնից նստած հեռախոսով մարդ էի վարում, հասկանում եք, պետք է մի քիչ զգուշ լինենք այս սոցիալ մեդիա կամ ասենք այդ հեռախոսներով բանը, պետք է մի քիչ զգուշանանք։ Կանխավ շնորհակալ եմ, Ժորժյան, ամեն անգամ, որ տեսնում եք այդ զինվորական բաներ, մտը հիշեք այս խոսակցությունը, մտքերս ձեր հետ եմ խոսում, մեր խոսակցությունը, ու խնդրում եմ ձերս մնացեք այդ նկարահանումներից բաներից։ Ժորժյան, մենք աշխարհով մեկ տարածված ենք, բոլորտեղ, որտեղ գնաս, հայ կա։ Հայերը, որ դրսում են լինում, Հայաստանը իրենց համար շատ քաղցր է թվում, հասկանում եք, մենք միշտ ուզում ենք Հայաստանի համար լավ լինի, մենք ուզում ենք գնանք Հայաստան, հակառակն էլ այնպես է, որ Հայաստանում շատ մարդ կա, ուզում է դուրս գա, որովհետև վիճակը վատ է, դե ֆինանսական է վատ, պատերազմ է, 17 պլյուսն է փակում փողոցներ, մի խոսքով, լիք պատերազմ է եղել, մարդիկ վշտերով են, բաներով են, մեկ-մեկ ինձ մարդ կա Հայաստանից, սենց բան ասում, ասում է, եթե, օրինակ ես փորձում եմ իմ ձևով, ինչքանով կարողանում եմ Հայաստանին օգնել, թե մի ֆինանսական, թե մի ասենք այս ձևով, ուրիշ ձևերով, բայց մարդը ինձ ասում է, եղբայր, եթե ուզում ես Հայաստանին օգնես, արի Հայաստան ապրի, ես չգիտեմ դրսի հայեր, ձեզ այդպես բան ասած կան, ինձ հաճախ են այդպես բան ասում, ասում են, եթե սրտացավ ես Հայաստանի համար, արի Հայաստանում ապրի, ոք ես իրենց, որ հարցնում եմ, լավ, ես եկա Հայաստան ապրեցի, դրա օգուտը որն է, իրանք ինչ չեն կարողանում բացատրել, օրինակ ես ձեզ սենց ասեմ, օրինակի համար, X մարդը Պողոսը ապրում է Հոլանդիայում, ու ասենք Հոլանդիայից Հայաստան 5-ատ ընտանիքա պահում, 5-ատ ընտանիքա պահում, ցույցերա կազմակերպում, էսա անում, էսա անում, էսա, այդ մարդը սող թողեց, ամեն ինչ թողեց, գնաց Հայաստան ապրեց, գնաց եկավ Հայաստան, ասի բարև ձեզ, եկել եմ, մի հատ վարձով տուն վերցրեց ու ապրում է, լավ, օգուտը դրա որն է, ասենք այդ Պողոսը ո՞նց է օգնում Հայաստան, ասենք 20,000 Պողոսներ եկան Հայաստան, ու դու դիմեցին, ասենք ղեկավարությանը, ասում են փող չունենք, լուսի փող չունենք, բանը տուր, էսի տուր, ենի տուր, Ժորժյան, մի հատ մտածեք, դուք որ ինձ ասում եք, արի, եթե սրտացավ ես Հայաստանը, արի Հայաստան ապրի, մի հատ մտածեք այդ հարցը տալուց առաջ, ես ինչ եմ ասում, դուք ինչ եք ասում, ասում եմ ես Հայաստան, ասում եմ նենց սարքենք, որ ես նախանձեմ ձեզ, ուզենամ գամ Հայաստան, գնամ սա դեսպանատուն, ինձ մերժեն, ասեն հերթա, չես կարա գնաս Հայաստան, դու ինձ ասում եք հիմա արի Հայաստան, ասենք այդ մարդիկ որ ասում են, իմաստը որն է, յանի մենք փոսի մեջ ենք, դու մեզ օգնում ես, մի օգնի, արի դու էլ փոսի մեջ նստի, Ժորժյան, դրսի հայրը, ես ձեզ սենց ասեմ, սպյուրքը միշտ օգնել է Հայաստան, ես ինչ հիշում եմ, փոքր-փոքր ժամանակ եմ, ես դրսում եմ ապրել, ասեմ միշտ, երբ եղել ասպյուրքից բոլորը իրանց պարազատներին, ընտանիքներին, այդ խմբակներով, որ հավաքվել է, միշտ օգնել են, դրսի հայրը մեր բանը ես է, էլի սրտացավ ենք հայրենիքի համար, գնում ենք Հայաստան, դժգոհում ենք, որովհետև ասում ենք ես այնա, գալս ենք ստելից սրտացավ ենք, բայց նրանից է, որովհետև հայը լավ չի ապրում Հայաստանում, դրա համար այդ կարգախոսը իմ ես որ տեղադրել եմ, որ հիմա ուզում եմ դա առաջ գնա, նաև որ Հայաստանում հայը պետք է Հայաստանում լավ ապրի, այն ժամանակ որ Հայաստանում լավը հայը Հայաստանում բարեկեցիկ լավ կյանք ունենա, այն ժամանակ ամեն ինչը կգնի իր տեղը, այն ժամանակ էլ արդեն լրիվ ուրիշ հարցերով կզբաղվենք,
ոչ թե ասենք սրտից հարցերով, թե ասենք 17 պլյուս ինչ ասեց, այն ինչ ասեց, հասկանում եք, հնեց որ այսօր հատուկ ուզում եմ սփյուռքը հայերին, իմ եղբայրներին, իմ քույրերին դրսում ուզում եմ ձեր շնորհակալություն ասեմ, այսօր էլ իմ բելգիայի ընկերներից վիդեոներ են ուղարկել, ընկերս որ գնում է Հայաստան ընկերներով, մի խումբ ընկերներ են, ասենք մի 20 հոգով փող են հավաքում, մի հոգի գնում է Հայաստան ու այդ փողերով այդ ընտանիքները, որ կարիքավոր են, գնում է Իրանստաններ ու այդ փողերը տալիս է Ուկրաինա։ Ու այդ մարդկանց պատմում են, նկարում են, ով ուզում ունես, պատմություններ են պատմում, մարդ զովածների ընտանիքներին զանգես, նայում ես, բայց ասում եմ, Ժորժ ջան, սփյուռքը ամեն րոպե Հայաստանի համար սիրտը ցավում է։ Ու այդ 7-8 միլիոն հայ կա, չէ՞, 9 միլիոն, 10 միլիոն էլ կարող լինի, չգիտենք ոչ թե, սփյուռքում մեր սիրտը ցավում է Հայաստանի համար։ Ու ամեն ինչ անում ենք, մեկը շատ, մեկը քիչ, որ Հայաստանի հայը լավ ապրի ու բարեկեցիկ կյանք ունենա։ Ժորժ ջան, դուք դրսից ավելի շատ եք օգնում մեզ, քան ներսում ապրողները, քեզնից շնորհակալ եմ, ես ձեզնից եմ շնորհակալ, Ժորժ ջան, Ֆիոլետա ջան, աստված քեզ երկար կյանք տա, մենք ասում եմ դրսից, մենք մտածում ենք Հայաստանի համար, ու մեր համար է դա, հասկանում ես, մենք մեր համար ենք անում, մենք որ ասենք ուրիշի համար անենք, կարելի է դրա մասին խոսալ, բայց դե խոսալու բան չկա, բա ո՞ւմ պիտի օգնենք, բա ո՞ւմ համար պիտի անենք, ես որ գնում եմ դուրս, ինձ ասում են դու ո՞վ ես, ես ասում եմ հայ եմ, այն ժամանակ որ ես կասեմ ես հայ չեմ, ուրիշ բան եմ, այն ժամանակ չեմ անի, բայց քանի մենք շնչում ենք, խոսում ենք, մտածում ենք, որ մենք հայ ենք, պիտի անենք, բա Հայաստանը մերն է, իմն է Հայաստանը, հասկանում եք, ես այնտեղ չեմ, բայց ես կարծում եմ իմն է, դրա համար օգնում եմ, դրա համար եմ ասում, ես հոլանդացի կա, որ ուզում եմ փոխում եմ իրան, ես իրան ասում եմ դու հայ ես, որ ինքն էլ իմ նման մտածի փող ուղարկի Հայաստան, գնա Հայաստան տուրիստ, ես իմի ջանի, ու տես ընկերներ ես ունեմ հոլանդացի, հասկանում եք, որից դեն մասը բարև ապել, լավ ես հոլանդացի, բայց սովորացրել եմ, ման ինքը մտածում եմ որ հայ ուրիշ հայ տեսնում ուզում օգնի, մենք Հայաստանի համար պիտի ամեն ինչ անենք, Հայաստանը վիճակը պիտի լավ։ Ժորժ ջան, շատ սիրիոս, ոնց են ասում, կարևոր եւ լուրջ թեմաներից խոսացի, հիմա ես ուզում եմ եզրափակեմ մի հատ սենց բանով, որովհետեւ երեք տեսա ու տեղադրեցի իմ կայքում այդ Անի Զախարյանի ցույցը, ես չգիտեմ ինչա ցույցա, թե ինչա այդ մարդը այդ օպերայի շենքի դեմն էր, եթե չեմ սխալվում, կանգնած էր ու բացատրում էր, թե ինչի համար ինքը պիտի լինի վարչապետ, Անի Զախարյան, լսած կլինեք, տեսած կլինեք, Ժորժ ջան, բոլոր կոմենտները ես որ նայում եմ, բոլոր անխտիր նեգատիվ են Անի Զախարյանի մասին, ոնց ասում են դեբիլա, ասում են ես իմ բատա, ձեր են առնում, բան են առնում, բայց մի բան ասեմ, Ժորժ ջան, տեսեք, ես որպես ասենք մարդասեր, որպես ասենք ուրիշ մի հատ ուրիշ անկյունից, ցենց ասեմ բժշկի աչքերով որ նայում եմ, ցենց բան ասեմ, այդ կինը այդ որ կանգնում խոսում է, շատ գրագետ կինա, մեկ, երկրորդ այդ կինը որ ինչ որ ասում է, մի հատ ուշադիր լսեք, տեսեք ինչ ասում, իսկականից այդ մարդը լավ բաներ ասում, ասենք նա կարա դասախոս լինի, հասկանում եք, կարա համալսարանում ասենք բացատրի թե ղեկավարությունը բարեկեցիկ ոչ պիտի աշխատի, իմ նյութը ես տեղադրել եմ իմ Facebook-յան էջում, նայեք մի հատ լսեք, ասենք խելացի մարդ, մի հատ լսեք ինչ ասում, հատ մի ուշադրություն մի դարձեք, որ նրա ձենը մի քիչ բան է, յուրահատուկ է, ուշադրություն մի դարձեք, որ նույնիսկ նա կին է, դու լսեք ինչ ասում այդ մարդը ու կհասկանաք, որ իսկականից ստեղ պոտենցիալ կա, բայց իրականում չկա, որովհետև նա Հայաստանում է գտնվում, ու մի մի ասեմ ինչի, առաջի բանը, որ նա չի կարող առաջեթա, նա կին է, հասկանում եք, նա ասում է Անի Անի վարչապետ ժողովուրդ խնդում են, ու առանց միտումնավոր խնդալու նրանք խնդում են մի մասը, որովհետև նա կին է ու ուզում է վարչապետ դառնա, դուք պատկերացրել եք, որ Հայաստանը կին վարչապետ ունենա, դու ինչ որ մի հատ անձի պատկերացնում եք, որ կին լինի ու վարչապետ լինի, դա մեր մեջ այդ ուղեղի ցալքերում հլը չկա, ու դա ցավալի է իհարկե, բայց ապագայում դա կլինի, որովհետև մի հատ դուք նայեք եվրոպական երկրներում ու նայեք այդ երկրներում, ով կին է կառավարել, ու տեսեք ինչ ուժեղ կնանիկան, ինչ լավ են երկիր կառավարում,
հիմա Անին մի ասեք, ես կողմ չեմ Անին կառավարի, հարցը դրանում չի, Անին, Անի Զախարյանը օրինակ էր, բայց այն փաստը, որ Անի Զախարյանը այնտեղ միշտ մենակ կանգնած խոսում է, ու ուշադրություն դարձրեք, միշտ իր ամուսին այնտեղ կանգնած իրան նկարում է ու սատարում է, գիտեք ինչքան կինկա կը երազեր այդպիսի ամուսին ունենալ, այդ կնիկը դե կանգնած է, սա խնդրում է, ու դա ամուսինը միշտ ընդ իրան բան անում, օգնում է, դուխ է տալի, բան անում, ասենք այդ կնիկը տենց ազում, ինքը բան անում, որ իր կինը իրան լավ զգա, հասկանում եք, ես նորից եմ ասում, բժշկի աչքերով եմ նայում, հիմա կասեք Էդվինը, Էդվինն էլ է խանգարված, ոնց ուզում եք մտածեք, բայց ես բժշկի աչքերով որ նայում եմ, հասկանում եք, այդ կինը նորից եմ ասում, նա եթե դասախոս լիներ, բոլորը նրան կլսեին, որովհետև մի հատ ուշադիր լսեք ինչ է ասում, նրան հարցնում են կատակով կոռուպցիա ոնց վերացնեք, բան նա բացատրում է, թե ոնց պետք է լինի, ճիշտ է, այդ մարդը ասենք կարող է ռեալ, թե ոնց կա, ասենք պրոբլեմներից չգիտի ոնց անի, բայց ոնց պետք է լինի, ասենք եվրոպական համակարգներով, բոլորիս տեղյակ է, ու շատ շնորհքին հայրեն ձևով նա բացատրում է, Անի Զախարյան, բոլորը խնդում են, բոլորը ձեռ են առնում, բայց ասեցին, շատ կիրթ մարդ, շատ խելացի ուղիղի աշխատանքը արվում է, ուղղակի ասենք ինքը այդ շակալությունը, չուստրությունը չունի, որպես քաղաքական գործիչ, դա վստահ է, ու ասում եմ նախանձելի է նրա ամուսինը, մի հատ ուշադրություն դարձրեք, որտեղ գնա մի հոգի է կանգնած, դա նրա ամուսինն է, տենց եմ լսել, տենց են ասել, որ իր ամուսինն է, ձեռ են առնում, ասում են մենակ մարդն է գալի իր բան անում, Ժորժյան, գիտեք դա ինչ մեծ բան է, գիտեք ինչ երջանիկ է այդ կինը, Եսի Անի Զախարյանի առումով, հիմա մի հատ ուրիշ բան ասեմ, դե գիտ ասել եմ, մերեք ասեցի, վաղը ես գնալու եմ ցույց, ցույց, մոլորակի փրկման ցույցա, դե կանաչների կողմնա, որ ասենք փորձում ենք այդ հին էներգիաները, ասենք այդ ածուխի բարելը, բաները քչացնենք, եւ ավելի շատ էներգիա արևից, բանից, այդ բան ուզում ենք ստիմուլանտ անենք, որ ստիմուլանտ անենք, որ դա առաջ ընթաց ունենա, ու վաղը մեր քաղաքում լինելու են 1000 հոգի մարդ, կազմակերպիչներից մեկը, ես եմ 40 ուրիշ կազմակերպությունների հետ, ասենք Greenpeace, տարբեր բաներ կա, Beer Alarm, բան, տարբեր կազմակերպություններ կա, ինտերնացիոնալ, որի հետ միասին կազմակերպում ենք դա, ու ես դա մորխը վաղը կներեք, հոլանդերեն խոսում, ես վաղը դա լայվ եմ անելու, ես կցուցադրեմ ձեզ մի մասը, թե ինչպես է լինում, կխոսամ մարդկանց հետ, կթարգմանեմ, ուղղակի երևի նրանց համար, որ հետաքրքիր է, դիտեք, տեսեք, թե մեր մոտ ոնց է այդպիսի բան անում, նախորդ ասեմ, մեր մոտ ցույցերը, այն ամենավատ ցույցերն էլ, հիմնականում առանց ծեծել, առանց խփել, ասենք շատ բարեկեցիկ շնորհքի ձևով արվում, նամանավատ իմ քաղաքում, Քրոնինգեն քաղաքում, ու ես հույսում եմ բաղներ պրոբլեմներ չի լինի, մենք մեր քայլը կանենք, կցուցադրենք մուշուտով ընտրությունները մեր մոտ, որ այդ քաղաքական գործիչները այդ կետերը նույնպես վերցնեն իրենց պրոգրամայի մեջ եւ իհարկե որ անեն, մենք նրանց ձեր ենք տալու, այդ ձեւ արվում, այդ ձեւ պոլիտիկա, ուրեմն էդի այդ ցույցի առումով Անա Զախարյանից ընդեղ, հիմա մի հատ երկրորդ բան ասեմ, Ժորժյան, էլի տենց շատ լուրջ բան չի, բայց տեսեք, ես ցույց եմ անում, ասենք ինչ որ ես ակցիաների սիրահար եմ, շատ ուժեղ սիրում եմ խելացի եւ ունիկալ ակցիաները, օրինակ տեսեք, այդ 17 պլյուսի ակցիաները արդեն ասել եմ, շատ հետա մնաց, շատ անդուր, անտեղ, հիմնականում այդպես բան է, ասենք այդ դագաղ տանել դնել է, մարդկանց գնդակը արել է հրապարակում, բան ասենք Աֆրիկայում էլ չես ճարի այդպես բան է, ասենք ասենք, բայց կան շատ սիրուն ակցիաներ, որը իմ համար յուրահատուկ է, ունիկալ է, թեկուզ Հայաստանում տարիներ տեսել եմ, ես հետևել եմ այդ մարդուն, ասենք ես սիրում եմ, ասենք այդ մարդու ոճը, կկրահեք ով է դա, կկրահեք, մի հատ մարդ կա Հայաստանում, որ շատ յուրահատուկ է, ես Հոլանդիայում իմ ընկերներին որ ցույց եմ տալի, նրանք զարմացած նայում են, ասում են սա յուրահատուկ մարդ է, յուրահատուկ ակցիա է անում, այն մեր ազգի մեծամասնությունը ասում են նա գիժա կամ ասենք աննորմալ, դա իհարկե Գասպարին է, Գասպարին երևի ճանաչում եք, նրանք որ չեն ճանաչում, մեն են մարդն է, որ ուղիղ կանգնում է ցույց անում, հետո որ գալիս են ասում են ու բրդում են բան, ինքը չի գնում, ինքը ընկնում է ու իրան հորիզոնտալ ասենք բարձրացնում են ու տանում են, ասենք միլիցայությունը տանում է, դնում է իրան ասենք մի 100 մետր այն կողմ, կամ ասենք շատ հայտնի իր այդ կինոն, որ գնացել է Ռուսաստանի դիմաց, այդ
17-18 թվականին էր, որ հեղափոխությունը պիտի լիներ, գնացել էր այդ ռուսական դրոշները կծնում էր մեր ղեկավարության շենքերի վրա, ասում էր Ռուսաստանն է կառավարիչը, մենք չենք։ Հետո ինչ որ մի հատ պահակ կար, պահակ էր, այդ մարդն էլ մեղավոր չէր, աշխատել ասես չի կարելի։ Հետո էս Գասպարին ջոյք ասես կծնում եմ կանգնես, բան հետո էս մարդը մի թեթե բրդեց, ասես չի կարելի, բան Գասպարին ջղայնացավ, լակոտ գոռում էր, բան բոլորը երևի տեսել են։ Իհարկե ես կողմնակից չեմ ագրեսիվ այդ ձևան, բայց այդ մարդուն դուք մի հատ իր ակցիաները նայեք, այդ մի անգամն է, որ այդ ձևի ագրեսիվ կարող է մի երկու անգամ, բայց որ իր ակցիաները նայեք, շատ մարդասեր մարդ, որ ասենք իրան եթե բրդում են, ինքը շատ արդեն մասնագիտացվել այս, վերջի անգամ էլ բրդեցին, եթե չեմ սխալվում, Բաղրամյան էր գնացել, հա Գասպարին, հա Աննա ջան, գնացել էր Բաղրամյան, այնտեղ էր ցուցանու 17-ի դիմաց, ու միլիցիոներները եկան, բրդեցին, ինքը մասնագիտացվել, անեց սիրուն ընկա, որ գլուխը չխփի գետի, սենց սիրուն պարկեց, սենց ուղիղ ձեռքերը պահեց, իսկական էս հավատացեք Ժորժ ջան, դա ունիկալ մարդ է, ես չեմ ասում, ասենք սիրենք, լավնա, վատնա, ուղղակի ունիկալ է, աշխարհով մեկ չեք ճարի։ Եթե հիշում եք 5 գեներացիան կհիշի Չինաստանում, երբ տարիներ առաջ, ասենք հեղափոխության այդպես փորձ կար, ու այդ ժամանակվանից էլ փոխվապ կոմունիզմը դեր, որ մի հատ շատ հայտնի է, ստուդենտ կար, ուսանող ասենք սումկաներով ցելաֆոնի տանկերի դեմ էր կանգնում, գնում կանգնում էր ուղիղ, բան չէր անում, հասկանում էր, դա ունիկալ ձև էր, ունիկալ մարդ էր, միջ մնաց պատմության մեջ, բայց հավատացեք Գասպարին, մի հատ ունիկալ մարդ է, ես այդ մարդուն իր ունիկալության համար ես սիրում եմ այդ տեսակը, ասենք որ յուրահատուկ, ասենք վնասատու չի այդ մարդը, եմ որ ասում օգուտ չկանա, տա վնաս չի տալի ու ակցիաները շատ հետաքրքիր է, այդ էլ Գասպարից, ուրեմն Անի Զախարյան 100%-ով բոլորը նայում են որպես ձեռառնելիք, այդպես չի Ժորժ ջան, նա ասում եմ բան նախանձելի բաներ ունի, որ լավ նայեք բժշկի աչքերով կտենաք, եւ Գասպարի երկու յուրահատուկ Հայաստանից տպեր, որոնք ես երեք համացանցում երեք տեսա ու իմ համար շատ ոգևորիչ էր, որը տենց հայեր կան, ունիկալ են, դա սենց ասեմ ունիկալ, ուրիշ բան չեմ, լավ ու վատի հաշի, ունիկալ հայեր, հանրապետականների շենքի պատի վրա էր գցնում, հա հա, դե այդ մարդն էլ, հասկանում եք, մենք դες չենք մտածում այդ հարցի շուրջ, բայց հասկանում եք, որ Գասպարին հեղափոխության ինձանից մեզնից շատերից շատ մեծ ներդրում ա ունեցել հեղափոխության մեջ, հասկանում եք, հենց այդ կինոն բոլորը տեսել են, ոչ միայն Հայաստանում, դա արդեն ցուցադրում են Եվրոպայում, բանում, հասկանում եք, ու դա հակա այդ թալանչիներ էր, հակահին էր, ու Գասպարին այդ ժամանակ հերոս էր շատերի համար, ու հիմա էլ ասեն Գասպարին իրա ակցիաները անում է իրա ձևով, այդ մարդը հասարակ մարդ է, ես սիրում եմ այդ տեսակի մարդկանց, Գասպարին ունի ծանր հիվանդ երեխա, այդ մեկը չգիտեի, ես չգիտեի, թող չգիտեմ կարող առողջանա թե չէ, բայց ասված դա առողջություն, ուշ դա նրա երեխային էլ, նրան էլ ուշ դա, որ նա նրա ինքը իր ակցիաները անի, ես ամեն անգամ իրան տեսնելուց մինիմալ մի 10 րոպե խնդում եմ, ուրախանում եմ, ոչ թե վատ բանով, այլ այդ մարդը ասեմ ես սիրում եմ նրա ակցիաները, հասկանում եք, այդ մարդը բան չի անում, գնում այնտեղ կանգնում, ասենք ու այդ իր ձևը, որ պարգում է իրան, տանում եմ, մի հատ էլ բախ կար չէ, որ այդ ակցիաների բանով ես շատ եմ հետազոտում, եթե լավ բան տեսնեմ, Հոլանդում էլ եմ ուզում անեմ, ասենք ակցիա ենք ունենում, անում ենք, ասենք այդ գործատուերի դիմաց շատ ակցիաների եմ մասնակցել, կարող կազմակերպում եմ նրան, ուրեմն մի հատ էլ կա չէ, որ մեկին էլ այդ հեղափոխության ժամանակ էր, եթե չեմ սխալում, թե չէ, դրանից հետո էր 17 պլյուսիներ, որ մեկին տանում են սենց բռնած միլիցիոներները, երգում I believe I can fly, այդ ալի արկելի երգն է, ես հավատում եմ, որ ես կարող եմ թռնեմ, օդի մեջ տանում են չէ այդ միլիցիոները, ու գոռում էր, երգում էր, ասենք շատ յուրահատուկ, ասենք ակցիա, ես հիմա չգիտեմ որ կողմնակից են, ինչ էր, բայց մտածում եմ, ասենք այդ ձև եթե Հոլանդիայում անենք, այդ ֆիլմը վայրալ կգնի, բոլորը կնայեն, ու ասենք այդ ակցիան, որի հիմնականում ակցիաների իմաստն այն է, որ շատ մարդիկ տեսնեն, ասենք իմանան ինչ սիտուացիան, ինչ է այդ ակցիայի պատճառները, իմանան, դա այն է, որ այդպես կինո լինի, որ
ասենք այտենց դեպք որ տարածվի ու այդ մարդուն ասենք բան արած Գասպարեին դա հաջողվում է այդ մարդուն հաջողվեց ու դա լավ ձև է ասենք այնտեղ ծեծոցի չկա սպանոցի չկա ասած հոլանդացիք ասում են խվել բռնություն չկա այնտեղ ասենք շատ հասարակ ձևով ակցիան անում բայց էֆեկտը մեծ է այ այդ ընդդիմություններին այդ կոչված այդ հայրենիքի գրպիչներին խորհուրդ կտա որ մի քիչ Գասպարեին նայեն այդ որ մի քիչ էլ նայեն ասենք որպես քաղաքակիր բանով Անի Զախարյանին նայեն սովորեն սովորեն որ ավելի բարեկիրթ ու ավելի կշերքի վրա ավելի ծանր ընդդիմություն ունենան ոչ թե թափթփուկներ Ջորջան այս թեթև թեմայով հիմա կուզում եմ եզրափակեմ իմ եթերը ձեզ ցանկանում եմ բարի օր աստված ձեր հետ մնացեք բարով ամփորձանք վաղը կմիացնեմ լայվ ժամը 2-ին մեր ժամով այսինքն կլինի Հայաստանում ժամը 3-ը կտեսնվենք վաղը աստված ձեր հետ սիրում հարգում եմ ձեզ հայոց ջան մնացեք բարով